Կարծում եմ, որ բոլոր երեխաները պետք է ունենան հավասար իրավունքներ և պետք է պաշտպանված լինել։ Երևի դա է պատճառներից մեկը, ինչի եմ ես նախընտրել գալ տվյալ կենտրոն։ Մեր կենտրոնը իրենից ներկայացնում է ճգնաժամային կենտրոն, որն ապաստանում է կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաների։ Դա իրենից ենթադրում է երեխաներ, ովքեր ենթարկվել են բռնության, ովքեր դուրս են մնացել կրթությունից, սոցիալապես վատ պայմաններում են ապրում, ունեն վարքային խնդիրներ, օրենքի հետ խնդիրներ և լիքը նմանատիպ խնդիրներ։ Բալիկները շատ պոզիտիվ էներգետիկա ունեն ու երբ որ իրենց հետ շփվում ես, դու ես լիցքավորվում լիքը դրական էմոցիաներով, բայց եթե երբ որ դու կողքից իրենց նայում ես, այն թե ինչպես են իրենք աշխարհ ընկալում, այդ իրենց պարզությունն ու մաքրությունը, ակամա դու ես այդ պարզությամբ լցվում։ Կամավորները մարդիկ են, ովքեր լրացնում են մեր արված աշխատանքը։ Բերում են նոր շունչ, նոր մոտեցումներ, սեր, ջերմություն են փոխանցում մեր երեխաներին։ Իմ ամենամեծ երազանքն է, որ Հայաստանում մանկատներ ու ծերանոցներ երբեք չլինեն։